Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ ՀՀ քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչությունում ավարտվել է հոր կողմից 16 տարին չլրացած դստեր հետ սեռական հարաբերություն ունենալու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Միջդատական վարույթում իրականացված քնչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ 2018 թվականի դեկտեմբերից 2019 թվականի հունվարն ընկած ժամանակահատվածում հայրը, ծնված 1973 թվականին, օգտվելով ընտանիքի անդամների տանից բացակայելու հանգամանքից, իր ննջասենյակում պարբերաբար սեռական հարաբերություն է ունեցել անչափահաս դստեր հետ, ինչի արդյունքում վերջինս հղիացել է։ 2019 թվականի օգոստոսի 12-ին բժշկական կենտրոնից տեղեկացրել են, որ Արմավիրի մարզի անչափահաս բնակչուհին ծննդաբերել է։ Համաձայն դատագենետիկական փորձակննության եզրակացության նորածնի հայրը հանդիսանում է անչափահաս աղջկա հայրը։ Ձեռք բերված բավարար ապացույցների հիման վրա 1973 թվականին ծնված տղամարդուն մեգադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 141-րդ հոդվածի սեռական հարաբերությունը 16 տարին չլրացած անձի հետ կամ սեքսուալ բնույթի գործողություններ կատարելը 16 տարին չլրացած անձի նկատմամբ, երրորդ մասի երկրորդ կետի հատկանիշներով։ Նրա նկատմամբ որպես կապանման միջոց ընտրվել է կալանավորումը, նախաքննությունն ավարտվել է և քրեական գործը մեգադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։